Շնորհակալություն։ Ճիշտն ասած, երբ որ մենք գալիս ենք հանձնաժողովի նիստի եւ հանձնաժողովի անդամ իր ելույթը սկսում է հարգելի հարենակիցներ դիմումով, ես ենթադրում եմ, որ դա հանձնաժողովին ուղղված ելույթ չի եւ կարելի է ընդունել, որ չես լսել։ Սա առաջինը, որ ես ուզում եմ ներկայացնել, որ մենք եկել ենք այստեղ միմյանց տեսակետները լսելու եւ ինչ որ եզրակացության հանգելու։ Իհարկե, ես էլ եմ շատ հարգում մեր հարգելի հարենակիցներին ու ուզում եմ ասել, որ դեպքերի բերումով մենք ստացել ենք սերժական ու ռոբական մի հատ ընդդիմություն, որի նպատակն է տապալել խորհրդարանի աշխատանքները։ Ակնհայտ է, դա, որ այս մարդիկ չեն հավատում, որ գործող մեծամասնությունը ինչ որ լավ բան կարող անի, դա իրենց իրավունքն է։ Բայց իմ իրավունքն էլ է չմասնակցել այդ տապալմանը եւ հնարավորինս մեղմացնել այն վնասը, որ այս մարդիկ, սպասարկելով Ռոբին ու Սերժին, վնաս են հասցնում մեր հասարակությանն ու պետությանը, անընդհատ դիմելով հայրենի հարգելի հայրենակիցներ։ Այդքան որ մի ընդհատեք։ Ես ներուսեմ խնդրում, հարգելի գործընկերներ, ժողովրդավարությունը չի նշանակում լինել անզուսպ, լկտի, ինչ ասես չասել, թառած պատգամավոր, ինչ որ աթոռը զբաղացնող անձ, այս բոլոր ժողովրդավարության մեջ չի տեղավորվում։ Բայց մենք հանգիստ լսում ենք, ասում ենք, դա ամեն մարդ իր մակարդակը ցույց է տալի եւ դաստիարակությունը։ Հիմա ըստ էության խոսենք։ Ըստ էության, եթե դոնտի բանաձևը ես ձեր հաղորդումը չի, այնպես ակնապիշ հաղորդումը չի, եւ ես ձեզ չեմ վճարել, ինձ մի սպասարկեք։ Հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, հազար ներողություն եմ խնդրում, Լիգին Խամոյան, ժողովրդավարությունը պահանջում է լսել։ Հետո ինչ է ապացուցում, ես ասում եմ, կարելի է չապացուցել, չէ՞։ Մարդիկ հարգելի հայրենակիցները լսում են, հետևություն անում են։ Շնորհակալ 15 րոպե։ Ես ձեր հաղորդումը չի, քեզ